Հավատում եք, որ Սերժ Սարգսյանը ոչ թե իշխանության է ձգտում, այլ իշխանափոխության։ Ոչ է նա ձգտում, ոչ է։ Ասել է, որ ձգտում է Երեքից էլ ոչ մեկ չի կարա իշխանության ձգտի։ Բոլորն էլ ժողովրդի մասին չեն մտածում, անցած բոլոր երեք նախագահներն էլ։ Նույնը չորրորդի մասին կասեմ։ Դրանց չեմ հավատում։ Ոչ։ Իհարկե իշխանությանն էլ եւ նա ինչի է իշխանություն ուզում փոխի, որ իրանց ինչերը պահի, լափասները պահեն։ Ժուվանն էլ չեմ հավատում, անկեղծ ասած։ Ինքը ինչ որ արել է, թող Աստծուն պատասխան տա, բայց մենք իր ժամանակով շատ լավ ապրել ենք, շատ։ Ինքը ինչ որ արել է, ինքը Աստծուն է պատասխան տալու, բայց որ մենք ինչ որ իր բանին իշխանագալուց մենք լավ ենք ապրել, ես չեմ կարող ասել, որ վատ ենք ապրել։ Եթե ինքը նորից գա, նորից ինքը, նորից նույնը ղեկավարը լինի մեր հայոց երկրի համար, մենք շատ գոհ կլինենք իրանից, շատ, շատ գոհ կլինենք։ Մեկ էլ խնդրում ենք Տարոն Մարգարյանը վերադառնա։ Մենք ուրիշ բան չեմ ուզում, Աստված իրան հաջողություն տա, Աստված իրա կողքը լինի։ Մենք նորից կուզենք մեր թաղապետ բանը, քաղաքապետը լինի Տարոն Մարգարյանը։ Մենք շատ, ես շատ կուզենայի լիներ Տարոն Մարգարյանը։ Միգուցե մարդիկ երբեմն իրենց սխալների վրա փորձում են նոր ձևով հանդես գալ, այն ինչ որ թերի ա մնացել լրացնեն, ճշտեն, շտկեն, չգիտեմ։ Աստված առաջ։ Իհարկե իշխանափոխության։ Իշխանափոխության, նա իշխանության չի ձգտում, 100%-ով համոզված եմ, իմ կարծիքն է դա։ Ջանա, ճիշտն ասած, ես քաղաքականության մեջ չեմ խառվում, չեմ Երեկ ինքը հայտարարել է, որ իրենք իշխանության Չեմ լսել։ Ճիշտն ասած, ես չեմ լսել այդ հաղորդումը։ Բոլոր քայլերը անալիզ անելուց հետո ես եկել եմ այդ մտքին, համոզմամբ, այո։ Այսինքն համագործակցում ես իշխանության։ Միանշանակ, միանշանակ։ Ես այդ կարծիքին եմ։ Դժբախտաբար սկզբից չէի հավատում, որովհետև ես միշտ կարծում եմ, այս մարդը երկրի կայացման, Արցախի կայացման համար ներդրում ունի, չի կարող լինել, որ ինքը համագործակցի։ Բայց հասկացա, որ ես սխալ էի մտածում։ Մարդը շատ բան արել էր, լավ բաներ արել էր, բայց այն ոնց ասում են, ինքն էլ իրա ձեռքով գցեց ջուրը։ Ցավ է, բայց այդպես է։ Իհարկե իշխանափոխությամբ։ Չեմ հավատում։ Չեն, չեն կարա։ Ճիշտ ասած, ես հեռու եմ իշխանության հետ կապված ոչ մի պասիվ եմ։ Իշխանափոխության, ոչ իշխանության։ Ինչ որ ձգտում է, հանուն մեր երկրի է ձգտում։ Չեմ կարող պատասխանել։ Ինքը հայտարարել է, որ իրենք իշխանություն չեն ցանկանում, այլ ուզում են իշխանափոխություն անել։ Լավ էլի, ինքն, հիմա ինքն է իշխանության, չեն կարա ոչ մի բան ասենք։ Տարբերություն կա, չկա։